Արցախի նախագահ Արայք Հարությունյանը դեկտեմբերի 16-ի իր ուղերձում բաց թողեց վերջին օրերի համար թերևս ամենակարևորը՝ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ հանդիպման չեղարկումը, որը տեղի էր ունենալու Երևանում։ Արայք Հարությունյանը չեղարկեց այդ հանդիպումը, պատճառաբանությամբ իհարկե, որ համանախագահների կազմը ամբողջական չէ։ Ենթադրվում էր, որ ուղերձի ժամանակ Արցախի նախագահը կմանրամասնի, թե հատկապես ինչն էր նրան խանգարում այդ ոչ ամբողջականության հարցում, որ օրինակ չէր խանգարում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին և անգամ Իլհամ Ալիևին, որոնց հետ հանդիպել են համանախագահները։ Այդ ինչով էր Արցախի նախագահը իր կարգավիճակը համարում առանձնահատուկ, հրաժարվելով առանց ռուս համանախագահի հանդիպումից, հատկապես որ հանդիպումներում ռուսական կողմը մասնակցել է Հայաստանում և Բաքվում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների մակարդակով։ Իր ուղերձում Արցախի կարգավիճակի հարցապնդման մասին խոսող Արայք Հարությունյանը, սակայն, չմանրամասնեց, թե որն է ոչ ամբողջական կազմի խնդիրը, առավել ևս այն դեպքում, երբ հենց Արցախի կարգավիճակի հարցը բարձրացնող երկրների համանախագահներն էին ժամանել ռեգիոն, ԱՄՆ-ն ու Ֆրանսիան, հենց նրանք են առնվազն բարձրացնել այն օրակարգը, որը նաև իր ուղերձում շեշտում էր Արցախի նախագահը, և այդ հանգամանքը առավել քան տարօրինակ է դարձնում հանդիպումից նրա հրաժարումը։ Մյուս կողմից, հնարավոր է, որ Արայք Հարությունյանի դեմարշի խորքային պատճառը Արցախում իր քաղաքական ղեկավարության հեռանկարն է, կամ այլ կերպ ասած, իշխանությունը հանձնելու հանգամանքը։ Դեկտեմբերի 16-ի ուղերձի առումով տեղի ունեցավ մի ուշագրավ փոփոխություն։ Արցախի նախագահը նախ տարածել էր տարբերակ, որտեղ խոսում էր իր հեռանալու մասին, սակայն այն բանից հետո, երբ կհաղթահարվեն խորհրդարանական և նախագահական ընտրությունների հետ կապված բարդությունները, անորոշ այդ ձևակերպմանը կարճ ժամանակ անց փոխարինեց տարբերակ, որտեղ նա խոսում էր ողջամիտ ժամկետում արտահերթ ընտրության և քաղաքականությունից իր հեռանալու մասին։ Արայք Հարությունյանին ըստ ամենայնիչի հաջողվել լուծել իր քաղաքական իշխանության հեռանկարի հարցը, որի համար ըստ մամուլի տեղեկությունների նա մեկնել էր Մոսկվա, և քանի որ շոշափելի ապագայում նա հեռանալու է իշխանությունից, ըստ ամենայնի այդ պատճառով էլ հրաժարվել է հանդիպել Մինսկի խմբի համանախագահների հետ, քանի որ այդ առումով էլ անիրատեսական է, թե ողջամիտ ժամկետում խումբը կվերականգնի արցախյան գործընթացում իր առանցքային դերակատարումը, և գործընթացը կտեղափոխի իր դաշտ։ Ադրբեջանի նախագահ Ալիևը սկզբունքային դիրգորոշում ունի ԵԱՀԿ Մինսկի խմբի մասին, առ այն, որ Մինսկի խումբը մահացած է։ Նա ստացավ ավելին, քան Մինսկի խումբն էր առաջարկում։ Առաջին լրատվականի հետ զրույցում նման տեսակետ հայտնեց ռուսաստանցի քաղաքագետ Ռեգնում գործակալության գլխավոր խմբագիր Մոդեստ Կոլերովը, անդրադառնալով ԵԱՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ ու Ֆրանսիա ներկայացնող համանախագահների տարածաշրջանային այցին։ Հիշեցնենք, որ Մինսկի խմբի ֆրանսիացի և ամերիկացի համանախագահներ Ստեֆան Վիսկոնտի և Անդրու Շոֆերի և Արցախի նախագահի պաշտոնում մնացած Արայք Հարությունյանի հանդիպումը չեղարկվել է հայկական կողմի նախաձեռնությամբ, պատճառը ռուսաստանցի համանախագահի բացակայությունն էր։ Մինսկի խմբի ամերիկացի և ֆրանսիացի համանախագահներին ոչ քաղաքավարի էր ընդունել նաև Ադրբեջանի նախագահ Ալիևը, ասելով, որ նրանց այնտեղ չի հրավիրել, և որ Մինսկի խումբը հակամարտության կարգավորման համար ոչինչ չի արել, իր ներդրումը ունեցել է միայն Ռուսաստանը։ Մոդես Կոլերովան գծեց, որ Մինսկի խումբը Ալիևին չէր խոստացել Շուշին ու Հադրութը, իսկ Ալիևը այն ունի, խոսելով այն մասին, որ ֆրանսիացի և ամերիկացի համանախագահներին չի ընդունել Արցախի նախագահ Արայք Հարությունյանը, մեր զրուցակիցը ասաց. «Իհարկե դա ճիշտ է, ինչ է, նա փոքր է»։ Հարցը այն է, որ այն բանից հետո, երբ Ալիևը մերժեց այդ ձևաչափը, այդ խմբի միջնորդական դերակատարությունը հավասար է զրոյի, ուստի նրանց հանդիպելու իմաստ ես չեմ տեսնում։ Խոսելով Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման մասին, Մոդես Կոլերովը ասաց, որ կարգավիճակը կորոշվի երկկողմ ձևաչափում, երկու կողմ գումարած Ռուսաստան։ «Ես հույս ունեմ, քանի որ այնտեղ մտել է նաև Ռուսաստանը, այն կլինի Ռուսաստանի պրոտեկտորատը, որքան հնարավոր է երկար ժամանակով»։ Կոլերովը հնարավոր է համարում Հայաստանի և Արցախի հանդեպ նոր պատերազմական գործողությունները, հենց Ռուսաստանը հեռանա այնտեղից, Ղարաբաղը կոչնչանա, հենց խաղապահները գնան, ադրբեջանցիները ու թուրքերը կոչնչացնեն Ղարաբաղը։ Հայաստանը իրեն անվանում էր Ղարաբաղի անվտանգության իր աշխավորը, բայց հնարավոր նոր հարձակման դեպքում
Հայաստանը իրեն պահելու է ճիշտ այնպես, ինչպես աշնանը, այսինքն զորք չի ուղարկելու։ Մինչև հիմա անհասկանալի է, թե հայ զինվորականների վերջին խումբը, որը գերի ընկավ, ինչու հանձնվեցին, ինչպես կարող է զինված անձը ուղղակի հանձնվել, որոնք են եղել պատճառները, ինչն է ստիպել նրանց չպայքարել, ասում է անվտանգության հարցերի փորձագետ Արմեն Մանվելյանը, Հադրութի հին թաղեր և Խծաբերդ գյուղերում տեղի ունեցածի կապակցությամբ։ 3 հայ զինծառայողները ըստ Հայաստանի Հանրապետության ՊՆ-ի ռուս խաղապահների միջամտությամբ դուրս են եկել շրջափակումից, սակայն դեռ 7 տասնյակ հայ զինծառայողների ճակատագիրը անհայտ է։ Այդ գյուղերում հայկական ուժերը մարտի են բռնվել մինչև ռուս խաղապահների ժամանումը, որից հետո դրանք հանձնվել են, թեև ըստ երակողմ հայտարարության զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ կանգնած են եղել։ Հին թաղերի գյուղապետը ասում է, մենք 44 օր պահել ենք, կռվել ենք, մի քանի անգամ հարձակվել են այդ տարածքների վրա, վիրավորներ ենք տվել, ռուս խաղապահները գնացել են իրենց ձեռքով մեր պահած գյուղը հանձնել են թուրքերին։ Նիկոլ Փաշինյանը 3 հայտարարեց, թե իրենք ռուս խաղապահներն են հայտնվել շրջափակման մեջ, սակայն Ռուսաստանի Դաշնության ՊՆ-ն հերքեց այդ տեղեկությունը, որը իսկապես զավեշտելի էր, և անհասկանալի է, թե ինչ տրամաբանությամբ էր այդ մասին խոսել Փաշինյանը։ Միևնույն ժամանակ ռուս խաղապահների առնչությամբ երեկվա հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը ասել է, որ Հադրութի 2 գյուղերում օրերս մարտ է եղել հայերի ու ադրբեջանցիների միջև, հետո ռուս խաղապահները գնացել են դեպի վայր։ Ռուս խաղապահների ներկայությամբ պաշտպանության բանակը մարտական գործողություններ վարելու սահմանափակումներ ունի, որովհետև լինում են իրավիճակներ, երբ այդ մարտական գործողությունների արդյունքում կարող են խոցվել նաև խաղապահներ սրանից բխող հետևանքներով։ Տարօրինակ բացատրություն է։ Արմեն Մանվելյանը ասում է, թե չեմ կարծում, որ ռուսները կմտնեն ռազմական բախման մեջ, փորձում են բանակցությունների միջոցով հարցը լուծել, բայց եթե բանակցություններով հարցը չի լուծվում, իր զորքերը հետ է քաշում, և այս պարագայում հայկական բնակավայրերը պետք է պաշտպանեն հայկական ստորաբաժանումները։ Ստացվում է, որ նրանք կամ այնպես են տեղակայվում, որ կաշկանդում են հայկական կողմի մարտական գործողությունները, կամ կա ինչ-որ գաղտնի պայմանավորվածություն, որն էլ կատարում է հայկական կողմը։ Նիկոլ Փաշինյանը մեկ այլ տարօրինակ հայտարարություն է արել ռուս խաղապահների կապակցությամբ։ Նա ասել է, որ Արցախում որոշ բնակավայրերում Ադրբեջանի կողմից տեղային գործողությունները ունեն հերահաշ նպատակ՝ ռուս խաղապահների դուրս բերման օրակարգ ձևավորելու համար։ Համենայն դեպս կարևոր է արձանագրել, որ առնվազն 3 դրությամբ Ադրբեջանը խաղապահների մանդատը հաստատող փաստաթուղթը չէր ստորագրել, և այս առումով բոլոր այդ գործողությունները մենք դիտարկում ենք այս համատեքստում, ասել են նա, ավելացնելով, թե հայկական կողմը պատասխանատվությունից չի հուսափում։ Ռուս խաղապահների մանդատի վերաբերյալ Փաշինյանի հայտարարությունը Ռուսաստանի Դաշնությունից չեն հերքել։ Վարչապետի խոսքից պարզվում է, որ երակողմ հայտարարությունից բացի կա առնվազն մեկ այլ փաստաթուղթ խաղապահների մանդատի վերաբերյալ, որը Բաքուն չի ստորագրել։ Միևնույն ժամանակ Ղարաբաղը հռչակելով Ադրբեջանի տարածք, ռուսները այնտեղ կարող էին մուտ գործել Բաքվի համաձայնության պարագայում, եթե չկա նման փաստաթուղթ, նշանակում է, թե Բաքուն, թե Մոսկվան ազատ են իրենց գործողությունների և պատասխանատվության հարցում։ Դա փոխադարձ բանավոր պայմանավորվածությամբ է կատարվել, որը ըստ էության բխում է երակողմ հայտարարության բնույթից, որն իրականում Հայաստանի դեմ ուղված միակողմանի պարտավորություններով ռուս-թուրքական համաձայնություն է, թե ինչպես մտնում է վարչապետը, Բաքուն չի ստորագրել ռուս խաղապահներին Ղարաբաղից հեռացնելու օրակարգ ձևավորելու համար։ Համենայն դեպս Հադրութի բնակցերից հայկական նահանջը ու հայերի գերեվարման շարունակվող պրակտիկան բազմաթիվ հարցեր առաջացնում։ Կան այլ փաստաթղթեր ևս, երակողմ հայտարարությունից բացի, որոնք կարող է պարզվել։ Քաղաքական կրքերը գնալով թեժանում են, Վազգեն Մանուկյանը ջարդ խոստացավ, և այսօր արդեն ամենուր ծեծի են ենթարկվում Նիկոլ Փաշինյանին սատարող քաղաքացիները։ Աթորակռիվը շարունակվում է, և այսօր հայ ժողովուրդը ապրում է ահուսարսափի մեջ։ Ընդդիմադիրները չեն խոսում ոչ ծրագրերից, ոչ բարեփոխումներից, աթոռ և միայն աթոռ։ Հայաստանը այսօր գտնվում է քաղաքական ճգնաժամի մեջ, և օր-օրի իրավիճակը էլ ավելի վտանգավոր է դառնում։ Կարեն Կարապետյանը պահանջում
է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Արմեն Սարգսյանը տարբեր հանդիպումներ է կազմակերպում 17 կուսակցությունների ներկայացուցիչների հետ։ Շատանում են թիկունքից խրվող դանակները, իսկ նպատակը մեկն է՝ սպանել Հայաստան աշխարհի վիրավոր մարմինը։ Սպիտակ եղերնի համար հարմար պայմաններ են ստեղծվում, և սահմանները բացվելուն պես Հայաստանը մեծ արագությամբ կհայաթափվի, իսկ պատճառը մեկն է. Մարդիկ կցանկանան փրկել իրենց կյանքը, քանի որ մարտի 1-ի կախված վտանգը գնալով շոշափելի է դառնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցի ժամանակ ասաց, որ պատերազմի ամբողջ ընթացքում որևէ մարտական հրահանգ չի տվել, որևէ ռազմական գործողության չի խառնվել։ Ամբողջ Արցախյան գեներալական և հրամանատարական կազմը, լինելով նախկին իշխանությունների ներկայացուցիչներ, նրանք թեորիապես պարտավոր էին կատարել նախկին իշխանությունների հրահանգները, այլ ոչ Նիկոլ Փաշինյանին։ Արցախյան պատերազմում շահարկվում է այն փաստը, որ անընդհատ նահանջի հրահանգ է եղել, որի հետևանքով էլ պարտվել ենք։ Ամեն դեպքում պետք է ստեղծվի քննիչ հանձնաժողով, որը կբացահայտի պարտության փաստերն ու մեղավորներին։ Հայաստանի մասին մտածողների համար ժպիտը դարձել է փնտրված երևույթ, այնինչ ոմանց դեմքից լիաթոք հրճվանքն անպակաս է, և նրանք այդ խելքով ուզում են համոզել մարդկանց, որ երկրի հույսն ու ապավենն են, և վերջում խորհելու համար։ Իսրայելի 5-րդ վարչապետ Գոլդա Մեյրը ասել է, եթե ուզում եք կառուցել մի երկիր, ուր կվերադառնան նրա որդիները և դուստրերը, եթե ուզում եք կառուցել մի երկիր, որտեղից նրանք կմեկնեն միայն արցակուրտներին, եթե ցանկանում եք կառուցել մի երկիր, որը վաղ չի ունենա ապագայի համար, ապա արեք ընդամենը երկու քայլ. Կոռուպցիան հավասարեցրեք հայրենիքի դավաճանությանը, իսկ կոռումպացված պաշտոնյաններին դավաճանների ընդհուպ մինչև 7 պորտ. 3 մասնագիտություն դարձրեք ամենաբարձր վարձատրվողն ու ամենահարգվածը. Դրանք են զինվորականները, ուսուցիչներն ու բժիշկները, և ամենակարևորը՝ աշխատեք, աշխատեք և աշխատեք, քանի որ բացի ձեզանից ոչ ոք չի պաշտպանի ձեզ, ձեզանից բացի ոչ ոք ձեզ չի կերակրի, և ձեր երկիրը միայն ձեզ է պետք, ուրիշ ոչ ոքի։ Երբ սա դառնա ոչ պարզապես խոսք ու կարգախոս, այլ դառնա ձեր կենսաձևը, այդ ժամանակ ուրեմն դուք հասել եք ձեր նպատակին։ Շարունակենք պայքարել մեր իրավունքի և իրականացրած հեղափոխության համար, շարունակենք մերժել չարիքը և հավատանք, որ մի օր այս արհավիրքը կհաղթահարենք և կկառուցենք մեր երազանքների Հայաստանը։ Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի կարծիքով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականով խնդիրները չեն լուծվելու, պետք է հաղթահարել պարտությունը։ Խնդիրների լուծումը բազմաշերտ է, որն ունի տարբեր ասպեկտներ։ Օրվա իշխանության մանդատը լեգիտիմ է, պատերազմից հետո դա կասկածի տակ է, գործող իշխանության շահերից է բխում սեփական ժողովրդից ճշտել։ Թե ինչքան վստահություն ունի հիմա, դա պետք է ճշտել արտահերտ ընտրություններով, 24 News-ի եթերում ասել է նա։ Նրա խոսքով գործող իշխանությունը պետք է փոխվի, բայց այն պետք է փոխվի սահմանադրությամբ նախատեսված ճանապարով։ Փաշինյանի գնալով իրավիճակը չի հանգստանալու, եթե իրենից հետո 3 ամիս անց որևէ մեկը փողոց դուրս չի գալու, ճանապարհ չեն փակելու ու չեն գոռալու «Վազգեն Դավաճան, էլի ասեմ, արեք»։ Բայց եթե նույնիսկ 20 օր առաջ Փաշինյանը հրաժարական տար ու Վազգեն Մանուկյանը գար, այս կարգի դեպքեր էին լինելու։ Ինչ է, մարդիկ չէին գնալու պաշտպանության նախարարություն կամ ճանապարհ չէին փակելու, ասել է նա։ Պուտինը Ղարաբաղի կարգավիճակի և Լաշինի միջանցքի մասին. Երբ է պետք գալու Ղարաբաղի ճանաչումը։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է ամփոփող մնա, մամուլի ասուրիսին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը։ Մենք միշտ տարիների ընթացքում ելնում ենք նրանից, որ Ադրբեջանի պետք է վերադարձվեն Լեռնային Ղարաբաղի շուրջ 7 շրջանները, ասել է Պուտինը։ Նրա խոսքով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է մնա ամփոփող, այսինքն պետք է որոշվի հետագայում, պետք է արձանագրվի ստատուս քվոն Լեռնային Ղարաբաղում, սակայն Հայաստանի հետ հաղորդակցության հնարավորության պարտադիր ստեղծման, որի համար էլ նախատեսվել է ստեղծել այսպես կոչված Լաչինի միջանցքը։ Դա միջանցք է Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի միջև, ասել է նա։ Միջազգային իրավական տեսանկյունից ես նույնպես այդ մասին ասել եմ. այս բոլոր տարածքները ադրբեջանական հանրապետության անբաժանելի մասն են։ Հայաստանը ինքը Լեռնային Ղարաբաղի անկախությունը չի ճանաչել։ Լեռնային Ղարաբաղը միջազգային իրավունքի տեսանկյունից նույնպես Ադրբեջան է, ասել է Պուտինը։ Ռուսաստանին Ղարաբաղի կարգավիճակը կարող է անհրաժեշտ լինել խաղաղապահների ժամկետի սպառման ժամանակ, եթե Բաքուն չհամաձայնի դրանց հետագա տեղակայմանը։ Այդ դեպքում պետք է ճանաչված Ղարաբաղը, որն էլ կարող է դիմել ռուս խաղաղապահների ժամկետը երկարացնելու համար։
Այս մասին քննարկումներ են տեղի ունենում ռուսական փորձագիտական շրջանակներում։ Միևնույն ժամանակ Միսկի խմբի ԱՄՆ և Ֆրանսիայի համանախագահների վերջին այցը և Մոսկվա-Բաքու բոյկոտը և խմբի կազմում բանակցությունների նպատակահարմարությունը կասկածի տակ դնելը կարող են հանգեցնել նրան, որ այս երկրները կարող են խթանել Ղարաբաղի ճանաչման գործընթացը։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության նախագահը մի քանի անգամ ասել է, որ Հայաստանը չի ճանաչել Ղարաբաղը։